Բարելույս սիրելի հեռուստատեսի տողներ, ասում ենք բարելույս բոլոր նրանք, ովքեր այս պահին Ֆորտունա Լոռու մարզային ընկերության հեռուստաընկերության հետ միասին են սկսել իրենց օրը, մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, համոզված ենք, որ մոտակա օպեների ընթացքում նույնպես դուք կունենաք շատ լավ, հագեցած ու իհարկե ինֆորմացիայով լի ժամանակահատված։ Բարելույս ասիա։ Բարելույս Սևա, բարելույս Ֆորտունասեր հեռուստատեսողներին։ Իրոք, որ թող օրը լինի բարի, թող օրը լինի ուրախ տրամադրությունով լի, այսօր խոսելու ենք մի կարևորագույն երևույթի մասին, հատկապես հայերիս համար կարևորագույն երևույթի մասին։ Եվ առհասարակ ամբողջ աշխարհի համար կարևոր բան է ուժային կառույցները, սիրելի հեռուստադիտողներ, մասնավորապես իհարկե դա բանակն է, դա ոստիկանությունն է, այսինքն այն կառույցները, որոնք ունեն ուժ, և իհարկե այդ ուժը գործադրում են պաշտպանության և առհասարակ օրենքների պահպանության համար։ Եվ այս բաժնի համար մենք ձեզ համար պատրաստել ենք հենց բանակի մասին, աշխարհում գտնվող հետաքրքիր բանակների մասին ինֆորմացիա։ Իհարկե սկզբում չենք մոռանում, որ աշխարհի ամենահզորագույն բանակը դա գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, և ամենահզոր զինվորը դա հայ զինվորն է, որը կարիք չկա, և աստվածտա իհարկե պարբերաբար առիթներ չլինեն դա ապացուցելու, բայց երբ լինում են, իսկապես մեր զինվորները կարողանում են ապացուցել, որ իրենք նվիրյալ և երդվյալ զինվորներ են իրենց հայրենիքին, փառք ու պատի բոլոր մեր զինվորներին, բոլոր նրանց, ովքեր անմահացան նաև իրենց ծառայությամբ, բոլոր նրանց, ովքեր այս պահին նաև կանգնած են առաջնագծում, որպեսզի մենք կարողանանք այս խաղաղ ու բարի լուսաբացը միասին սկսել և իրար ասել բարի լույս։ Եվ իհարկե մենք ունենք բանակ, և առանց դրա ուղղակի մենք չենք կարող ապրել, որովհետև ունենք այնքան լավ ճակերտավոր հարևաններ, որ ուղղակի պարտադրված ենք ունենալ բանակ և ունենալ մարտունակ բանակ ամենակարևորը, բայց հետաքրքրական է, իհարկե մենք չենք պատկերացնի դա իմագուցե, բայց աշխարհի ավելի քան 20 երկիր չունի ազգային բանակ հասկացություն, մասնավորապես այս ցանկում իհարկե աչքի են ընկնում Կոստարիկան իր 4.5 միլիոնից ավելի բնակչությամբ, այսքան մեծ բնակչության քանակ ունեցող երկիրը չունի ազգային բանակ, և մասնավորապես պետք է նշենք, որ բանակի լիկվիդացնելու որոշումը կոստարիկացիները ընդունել են 1949 թվականին, դեռևս քաղաքացիական պատերազմից հետո, իդեպ այս որոշումից հետո, երբ նրանք արդեն չունեն առհասարակ ազգային բանակ, չունեն բանակ, իրենց երկրում երբևէ չի արձանագրվել քաղաքացիական պատերազմ կամ առհասարակ ռազմական հեղաշրջման փորձ։ Ինձ թվում է դա շատ լավ է, ավելի լավ է չունենաս բանակ, բայց չունենաս նաև կոնֆլիկտներ այլ երկրների հետ, իսկ Պրուսիան դժվար թե երբևէ ունենանք։ Իսկ Պրուսիան ոչ միայն ունի բանակ, այլ նաև նրանց թագավոր Ֆրիդրիխ Վիլյամը առաջինը ստեղծել էր հատուկ գունդ, որտեղ ներգրավում էին միայն 188 սանտիմետր և ավելի բարձր հասակ ունեցող երիտասարդներ, գունդը կոչվում էր Պոցտամի հսկաներ, և հետաքրքրի է, որ տարբեր երկրների մարդիկ, եթե ուզում էին նրան հաճոյանալ, ապա նրան էին նվիրում այդ շատ հսկաներ, և նա ամեն օր նրանց հետ վարժություններ էր անում, սակայն մի բան հատկանշական, որ այդ հսկաների գունդը երբեք չկարողացավ մասնակցել պատերազմական իրավիճակների։ Այո, որովհետև այդ ընթացքում ուղղակի չեն եղել պատերազմական իրավիճակներ Պրուսիայում։ Եվ նաև նշենք, որ աշխարհի միակ ստորաբաժանումը, որը տեղաշարժվում է շների օգնությամբ, պատկանում է Դանիայի բանակին։ Շատ հետաքրքիր է, որ ի տարբերություն շատ երկրների, որտեղ ենթադրենք զորահանդեսների ժամանակ բերում են համապատասխան զինտեխնիկա, ցուցադրում են, թե ինչպես են և հետևակայինները, և առհասարակ ստորաբաժանումները տեղափոխվում, ինչպիսի անանցանելի պայմաններում անգամ կարող են այդ ռազմական տեխնիկաները աշխատել, բայց հետաքրքիր է, որ Դանիայի բանակի զորահանդեսի ժամանակ մի հատուկ հատված տրամադրվում են շներին, հայտարարում են, և այսպես հրապարակ են մտնում Դանիայի ազգային բանակի շները, և նրանք հավաքվում մտնում են հրապարակ։ Thank you.
ինչպես է կոչվում այդ ստորաբաժանումը, որը պահպանում է Գրենլանդիայի հյուսիսային գոտու բարեկությունը, իսկ այս հատվածում, ինչպես նշեցի, միակ ամենահարմար տեղաշարժման միջոցը դա շներն են, շատ հետաքրքիր է ինչպես են կարողանում նրանք շներին լրացնել, որ ընթացքում հաֆհաֆներ չանեն, եւ նշենք, որ միաժամանակ այս հատվածում ծառայություն են իրականացնում 6 խմբեր, յուրաքանչյուրում 2-ական զինվոր եւ 10-ից 15 շուն։ Շատ հետաքրքիր։ Ընդպես որ եւ նաեւ նշենք, որ այս երթուղու երկարությունը հասնում է մինչեւ 20,000 կիլոմետրի։ Իսկ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ կարևոր դերակատարում ունեցավ եվրոպական մայրցամաքում ռազմական գործունեությունների մասնակից ամերիկյան թիվ 442 գունդը։ Այդ ամբողջությամբ այն գունդը ամբողջությամ կազմված էր ԱՄՆ-ում ծնված, բայց ազգությամբ ճապոնացիներից, եւ ԱՄՆ-ի ՊՆ-ի որոշմամբ այդ գունդը արժանացել է շատ մրցանակների։ Եվ առհասարակ ամերիկյան բանակի պատմության մեջ նա ամենաշատ տիտղոսներ, ամենաշատ պարգևներ ստացած ստորաբաժանումն է եղել։ Այսքանով եզրափակենք, չնայած որ խոսեցինք Ամերիկայից, այս բաժնի ամերիկյան բանակը ԱՄՆ-ի բանակին, քանի որ առհասարակ աշխարհում երևի թե ոչ միայն, ոչ թե երևի, այլ իսկապես աշխարհի ամենամեծ բյուջե ունեցող բանակն է, եթե չեմ սխալվում, շատ երկրների, անգամ եթե ոչ բոլոր երկրներին միասին վերցրած, չի կազմում ԱՄՆ-ի ռազմական բյուջեն։ Մենք ընթացքում շատ հետաքրքիր մանրամասնություններ կներկայացնենք Ամերիկայի զինված ուժերի մասից, ելի հեռուստադիտողներ, բայց մինչ այդ իհարկե ընթացենք երաժշտությամբ։ Այո, գեղեցիկ երաժշտություն, որից հետո կշարունակենք։ Շարունակում ենք մեր եթերը, շարունակում ենք ուժեղ, հզոր, եւ ասում ենք, որ այսպայի… Իհարկե, այո, մինչեւ շարունակելը Թույլ Տիվասյա ջան, բարի լույս ասել բոլոր նրանց, ովքեր այս պահին բարև ձեզ, հենց այս պահին միացան մեր ընթացքին, մենք հիշեցնենք, որ խոսում ենք բանակից, իհարկե այս պահին, չմոռանալով մեր հաղթանակած հայոց բանակին, այս պահին խոսում ենք աշխարհի ամենա, այսպես, ներողություն արտահայտությանս համար թանկանոց բանակներից մեկի, Ամերիկայի զինված ուժերի մասին։ Եվ այսպես, երի բարեկամներ, ամերիկյան Աբրահամ Լինքոլն ավրիակրի վրա կա 5 մարզադահլիճ, եւ հենց այդ մարզադահլիճներում անց է կացվում բասկետբոլի սեփական առաջնություն, որում խաղում են 22 թիմ։ Իսկ ԱՄՆ-ի ռազմածովային ուժերը չեն ընդունում ամբարո դաջվածքով երիտասարդներին, ինչ հետաքրքիր է, չեն ընդունում, այնքան չունեն պակասը, որոշում են, թե ում ընդունեն։ Ռեբեկա Ամրիերը 1995 թվականին դարձավ առաջին կինը, ով հաջողությամբ ավարտեց ամերիկյան ամենանշանավոր Վեստ Պոինտ զինվորական ակադեմիան։ Եվ ամերիկյան ատոմային Սուզաննա Վերի անձնակազմը հերթապահության իրականացնելու ընթացքում կրում է վառ կապույտ գույնի կամբինիզոններ, որը կոչվում է կանթեղային կոստյում։ Եվ առասարակ հացահատիկային բատոնները, արագ պատրաստման վերմիշելն ու լուծվող սուրճը, Ասիա ջան, որ դու այդքան շատ ես սիրում այդ արագ պատրաստվող սուպչիկները, այն լուծվող սուրճերը, իրականում դրանց գոյությամբ դու պարտական ես ամերիկյան բանակին, որովհետև հենց նրանք են առաջին անգամ սկսել օգտագործել նմանատիպ պարենային մթերքներ, որպեսզի հեշտացնեն իրենց զինվորների սնման այդ պրոցեսը։ Իսկ առաջին կինո վարժանացել է արիության մրցանակին բժիշկ Մերի Ուիքերներ, ով վիրահատում էր զինվորներին վիրավորված ժամանակ։ Այո, եւ դա իդեպ եղել է առաջին աշխարհամարտի տարիներին։ Եվ նաեւ նշենք, որ ամերիկյան զինվորների կողմից ամենամեծ պահանջարկ վայելող ապրանքը Իրաքյան պատերազմի ժամանակ ոչ ավել, ոչ պակաս զուգարանի թուղթն էր։ Իսկ Ամերիկայի ռազմաօթային ուժերի էլիտար ստորաբաժանումներում ծառայում էին միայն բանակի գործող սպաներ, ովքեր առնվազն 1350 թռիչքներ էին իրականացրել։ Այդքան ժամ, այո, պետք է անպայման ունենային թռիչքային, այսպես ասած, ստաժ։ Ստաժ, այո, 2006 թվականից մաքսիմալ տարիքային սանդղակ ամերիկյան զինված ուժերում ծառայելու համար բարձրացվեց մինչև 39 տարեկան։
ԱՄՆ-ի զինված ուժերին ամենից շատ ռազմաբազան ունեն աշխարհում, որոնք կարելի է գտնել ամբողջ աշխարհի երկրներում։ Այո, եւ առհասարակ իսկապես շատ տարածաշրջաններում նրանք ունեն, եւ նաեւ ես նախորդ հատվածում իհարկե իմ խոսքում նշեցի, բայց եւս մեկ անգամ կուզենայի ասել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական բյուջեն ավելի մեծ է, քան մնացած բոլոր երկրների ռազմական բյուջեները միասին վերցրած։ Շատ լավ է, շատ։ Այսօրնակ 51 գա ժամանակ, երբ Հայաստանի այդ ռազմական բյուջեն այնքան մեծ կլինի, որ կգերազանցի ԱՄՆ-ի բյուջեին։ Կգա այդ ժամանակը, չնայած որ մենք ունենք մի հարևան, որը երբեմն ինչ-որ տարօրինակ կենթանական ձայներով, այո, ասում է, որ իրենք շատ այսպես ավելի ունեն, եւ իրենց լավ, չքաղաքականացնենք մեր եթերը եւ այսքանով։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, ինչև է ամերիկյան բանակը շատ փող ունի եւ զոր է, բայց մեզ չի հասնի։ Այսքանը ինչ ենք հիմա դիտելու։ Վարսահարդարում ենք դիտելու, իհարկե բանակում ծառայող կանայք պետք է ունենան նաեւ գեղեցիկ արտաքին տեսք, անգամ մարտադաշտ։ Որպես զի։ Գնացինք։ Մենք շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ասում բոլորիդ բարի լույս, մաղթելով իհարկե լավ օր, բարձր տրամադրություն եւ իհարկե պաշտպանված լինեք միշտ։ Մենք այսօր խոսում ենք հենց այն կառույցների մասին, ովքեր պարտավոր են պաշտպանել ու պահպանել մարդուն։ Եվ այսպես մի գեղեցիկ անցում կատարենք բանակից դեպի ոստիկանություն։ Այո, առհասարակ բանակը ստեղծվում է արտաքին թշնամուց երկրի սահմանները պահպանելու համար, պաշտպանելու համար, իսկ ոստիկանությունը ստեղծվում է երկրի ներսում կարգ ու կանոն պահպանելու համար, այնպես որ նրանց գործը բավականին նման է իրար, այն տարբերությամբ, որ բանակի զինծառայողները շփվում են օտար ազգերի հետ, իսկ ոստիկանությունը հենց ներսում իր ազգաբնակչության հետ, այդ առումով ի դեպ շատ ավելի նուրբ պետք է աշխատել։ Եվ ոստիկանություն բառը հին հունարեն նշանակում է պոլիտիա, պետություն եւ քաղաք, իսկ հին հռոմեացիների մոտ այդ բառը նշանակում էր քաղաքական կարգ, հասարակական կարգ, թույլ տվեմ քեզ Ասիա ջան, հենց դե համար էլ ոստիկանները համարվում են հասարակական կարգի պահապաններ։ Ի դեպ նշենք, որ ոստիկանություն բառը հասարակական կարգ իմաստով առաջին անգամ հանդիպում է սաքսոնացի իրավաբան Մելխիոր ֆոն Օսեի աշխատություններում։ Ինքը ոստիկանության համակարգը հայտնվել է Անգլիայում 1829 թվականին առաջին անգամ, երբ Ռոբերտ Պիլը ստեղծեց հատուկ օրինապա օրգան Լոնդոնի մայրաքաղաքի ոստիկանություն անվամբ։ Ի դեպ նշենք, որ Պիլի անվան փոքրացած տարբերակը Բոբին Անգլիայում օգտագործվում է մինչև այսօր որպես ոստիկանների մականու։ Իսկ ըստ քեզ Հայաստանում ոստիկաններին սիրում են։ Իհարկե սիրում են։ Ահա, իսկ Հայաստանում փաստորեն քիչ են սիրում, քանի որ ոստիկանությունը ժողովրդականություն վայելում է ավելի շատ Ֆինլանդիայում, եւ ասում են, որ Ֆինլանդիայի բնակիչների մոտ 90% հարգում եւ սիրում է ոստիկաններին։ Առհասարակ ես չեմ համարում, որ մեզ մոտ չեն սիրում ոստիկանությանը, պարզապես որոշ պատճառներով միշտ ինչ-որ մարդիկ փորձում են ստվերել այն ամբողջ աշխատանքը, որ իսկապես կատարում է մեր Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որովհետև չգիտես ինչի մեր եթերները միշտ քաղաքականացվում են, բայց ես չեմ քաղաքականացնում, ուղղակի մշակութացնեմ, այսպես ասած, եթե մենք հանդիպում ենք տարբեր մշակութային միջոցառումների, որտեղ իսկապես ոստիկանությունը հրաշալի կատարում է իր պարտականությունները, դառնում են վատ ոստիկաններ, չգիտես ինչու վատ են ընդունում, եթե ոստիկանն ասում է, բալիկ ջան, այդ պաղպաղակի թուղթը մի քիչ փողոցում, այլ տար աղբամանի մեջ, դրանով դառավ վատը ոստիկանը, իհարկե ոչ։ Ինչևէ, հանցագործ աշխարհի դեմ պայքարի ամենադաժան մեթոդներ աշխարհում կիրառում են Անգլիայի ոստիկանները, բանն այն է, որ նրանք
պարբերաբար են շփվում, առավելուրջ, այսպես ասած, հանցագործություն կատարած մարդկանց հետ, հանցավոր խմբավորումների հետ, նարկո դիլերների հետ, զենքի առուվաճարքի հետ ավելի շատ են շփվում եւ մասշտաբային գործեր են հիմնականում բացահայտում։ Դրանց համար նրանք աչքի են ընկնում հանցագործին բռնելու դաժան մեթոդներով։ Հասկանալի է։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հայտնվեք Հնդկաստանում կամ Նեպալում, չզարմանաք, եթե տեսնեք երկու ոստիկան պարետ, որոնք հսկում են քաղաքը, սակայն մի փոքր տարօրինակ ձևով նրանք ձեռք-ձեռքի բռնած են։ Երկու օքի դա ընդամենը նրա համար է, նրանք ցույց են տալիս մարդկանց միջև իսկական բարեկամությունը եւ ընկերությունը։ Այդտեղ ոչ մի սեռական այլ կողմնորոշում չկա։ Լավ բրցանք։ Ինչևէ, ամերիկյան ոստիկանի ծառայողական հրազենի նպատակային օգտագործման միջին հաճախականությունը կազմում է 27 տարին 1 անգամ։ Այսինքն յուրաքանչյուր ոստիկան իր հրազենից միջին, այսպես հաշվարկով, կրակում է 27 տարին 1 անգամ։ Բայց իհարկե մենք շատ ենք տեսնում հոլիվուդյան ֆիլմեր, որտեղ ոստիկանները ֆիլմի ամենասկզբից, անգամ ֆիլմի անվանատարերը երբ գրվում են, ոստիկաններն են կրակելով գրում, բայց իրականում նման բան չկա, որովհետև ոստիկանությունը շատ ուշուշ է առաջացության դիմում զենք օգտագործելու, եւ նաեւ իհարկե մենք ֆիլմերում հանդիպում ենք մեկ այլ երևույթի, երբ ամերիկյան ոստիկանը կարող է փողոցում ցանկացած ավտոմեքենա ուղակի վերցնել եւ սկսել հետապնդել հանցագործին, բայց սա իրականում հենց այդպես էլ կա։ Նման արտոնություն ամերիկյան ոստիկաններին տրված է, որպեսզի նրանք կարողանան ավելորդ ժամանակ չկորցնել եւ ճիշտ ժամանակին ուղակի հետապնդել եւ վնասազերծել հանցագործին։ Ոստիկանության թեման չենք ավարտում, դադարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Եթերը փոխանցենք մեր գործընկերուհուն Անին եւ կշարունակենք հաջորդիվ։ Ասում ենք քեզ։ Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, կրկին ասում իհարկե բարի լույս բոլոր նրանց, ովքեր նոր միացան, բարի լույս բոլոր նրանց, ովքեր սկզբից մինչև այս պահ հետևում են մեր ընթացքին, մեզ հետ միասին սուրճ են խմում, այո, եւ վայելում են։ Իսկ ված ուզում ասած մեզ հետ միասին հիմա մեր գեղեցկուհի գործընկերուհին է։ Այո, դա նույնպես, ես այդպես չէի ուզում ասել, բայց այս պահին նաև մեր կոլեգան մեզ հետ է, Գայանե ջան, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես ես։ Շատ լավ եմ, որովհետև Ասյան էր ուզում այդպես ասել։ Կապ չունի, ուզում էր ասել։ Շատ լավ է, ես նշեմ սիրելի հեռուստատեսողներ, որ այս հանդիպումը երկու գեղեցկուհիների փոխադարձ կոմպլիմենտներով է այսօր։ Այսպես է, եթե տղամարդու չես ստանում կոմպլիմենտը, ապա մենք հավարարանիշ։ Դա ինձ էր ուղված, բայց ես երբեք նման կոմպլիմենտներ չեմ անում, ինչ արած Ասյա ջան, պետք է դիմանաս։ Նամանավան գեղեցկուհի ասին։ Ասացի խոսքի մեջ, ես ինքս ասացի։ Անցնենք մեր բուն թեմայի։ Ինչևէ, կարծում եմ, որ դուք ձեր երեխաներին սպարտական դաստիարակությամբ կդաստիարակեք։ Արդեն չկա, բայց դաստիարակվում են այդպես։ Ասյան դժվար, բայց ես անպայման։ Լավ, ուրեմն դա թող քեզ վերաբերի, որովհետև կարծում եմ դու կարող ես, որովհետև սպարտացիները աղջիկներին եւ պատանիներին առանձնապես դաստիարակության հարցում չեն տարբերակում։ Դա շատ նորմալ է, կարծում եմ մեզ մոտ նույնպես պետք է այդպես։ Ես օրինակ կապ չունի, երեխա երբ ծնվում է, ես շնորհավորելուց ասում եմ աչքներս, լույս մի զինվոր էլ ծնվեց։ Մեկ-մեկ ասում եմ, բայց աղջիկ, ասում եմ, ի՞նչ տարբերություն, զինվոր չի։ Իհարկե, նամանապանդ, որ սպարտացիների դաստիարակության մեջ շատ կարևոր կետեր են զբաղեցնում հանդուրժողականությունը, ինչպես նաև կեցվածքը, կոպված լինելը, մի խոսքով այն ամենը, ինչ որ պետք է երեխային անգամ ոչ թե ծնվելուց հետո, այլ ծնվելուց առաջ անգամ։ Բայց շատ հետաքրքիր է, հանդուրժող սպարտացին դուրս է գալիս ճշնամու դիմաց եւ հանդուրժելով այսպես ժպիտով կամաց դե համբերատարություն էլ են նրանք սովորեցնում, այսինքն մի քչամփերենք, համբերենք, հանդուրժողականություն ցույց տանք, թող մոտենա, մոտենա հակառակորդը, մի անգամից մեզ խփեն ու լավ։ Իսկ առաջին կետը, եթե ավելի լուրջ վերաբերում է երեխային բարուրելուն, առաջին այդ հանգամանքը հենց ի սկզբանե ծնվածորվանից նրանք ասում են, որ երեխային չպետք է բարուրել։
որովհետև դա թույլ է տալիս բարուրելը, որպեսզի հետագայում ստեղծում է շատ ակտիվ միջավայր երեխաների վախերի համար։ Նրանք միայնակությունից են վախենում, նաև մտությունից են վախենում։ Դրա համար ասում են, որ պետք չի բարուրել երեխաներին։ Երկրորդ կետը երեխաների ծննդյան առաջին իսկ օրվանից նրանք զբաղվում են երեխաների կեցվածքով։ Այսինքն նրանց տալիս են տարբեր սպորտաձևերի, ինչպես նաև լողի են տալիս։ Մենք մտածում ենք, որ երեխան, եթե ծնվել է, պետք է բավականին ժամանակ անցնի, որպեսզի նրան լողի տանք, բայց քանի որ ներարգանդային կյանքում նրանք սովոր են լողալուն, այսպես ասած, դրա համար նրանց բնազդը շատ ուժեղ է նամանավանդ կյանքի առաջին ամիսներին, և նրանք կարողանում են շունչը ջրի մեջ պահել և շատ բավականին երկար ժամանակ կարողանում են ջրի վրա իրենց պահել։ Նաև իրենց պահել, այո, նաև շունչն են կարողանում բնազդաբար պահել։ Այնպես որ շատ ավելի լավ կլինի, որպեսզի այդ մշակույթը նաև Հայաստանում լինի և երեխաներին կրիայի սինդրոմով երեխաներին և կարելի է երեխաներին նույնպես այդ ձևով դաստիարակել։ Երրորդը սպարտացիների դաստիարակության ասում է, որ եթե ձեր երեխան երեխայի առողջություն թույլ է տալիս, սպարտադիր պետք է ինչ-որ մի սպորտաձևով զբաղվի։ Դա կարելի է անել 7 տարեկանից հետո, քանի որ մինչև 7 տարեկանը ողնաշարը այդքան էլ ձևավորված չի լինում։ Դրա համար փոքր ինչ վնասվածքներից հետագա այդ բաներից խուսափելու համար ավելի լավ է 7 տարեկանից հետո տալ։ Կարելի է ասել, որ այս ամենը նրանք անում են զուտ որպես զինվոր ձևավորելու համար երեխային։ Այո, և անգամ պարն ու երգը նրանց դաստիարակության մեջ շատ զգալի տեղ է զբաղեցնում, այո, այնպես որ եթե… Բայց հայրենասիրական պարն ու երգը կարծում եմ… Այո, նաև կարծում եմ ասպարտական… Ռազմա հայրենասիրական… Սևակը պատկերացնում է, որ հայերեն են երգել պարել սպարտացին։ Այո, ինչու ոչ, սպարտացիները կարծում եմ լավ բերդ կկանգնեն։ Այո, իսկ այս ամենին հաստատ կոգնի, եթե մեր երեխաները լինեն ինտելեկտուալ և շատ խելացի, եթե լինեն։ Դրա համար այդ ձևով նույնպես նրանք օժանդակել են, որպեսզի երեխաները դրանով էլ զբաղվեն, քանի որ եթե ֆիզիկական ուժը կա, ինչ խոսք պետք է հոգևորը և մտայինը, այո, մտավորը պետք է ղեկավարեն այդ ֆիզիկական ուժը։ Հասկանալի է, շատ պատրաստված երեխաներ են մատուցում բանակին։ Շնորհակալություն քեզ, Գարանե ջան, հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Ձեզ նույնպես ես շատ ուրախ կլինեի, եթե մենք դա կիրառենք։ Այո, մենք օրինակ այսօր ես մի քանի դաս քաղեցի, օրինակ առաջինը, որ պետք է երեխային անպայման որևէ սպորտաձևի տալ, պետք է անպայման ռազմահայրենասիրական ոգով և շնչով դաստիարակվի, և եթե հանկարծ ծնվելուց հետո պատահաբար այսպես ընկնի ջրի մեջ, հոգ չէ, նա ոչինչ ջրի մեջ, որ կարող է հանդիպ հետ վերցնել այդ երեխային։ Այո, շնորհակալություն, Գարանե ջան, ես մեկ անգամ քեզ մաղթում եմ, իհարկե լավ տրամադրությամբ, ուրախ օր, այնպիսի տրամադրությամբ, ինչպես որ դու այսօր եկել ես։ Շնորհակալ եմ, ձեզ նույնպես մաղթում եմ նաև դիմացկունություն և առողջ կամք ողջ օրվա ընթացքում։ Շնորհակալություն։ Իսկ հիմա ընդհատենք, որից հետո կշարունակենք մեր եթերը։ Մնացեք մեզ հետ։ Եթերը շարունակում ենք բարձր տրամադրությամբ և կրկին բարի լույս ենք մաղթում ձեզ և խոսում ենք ոստիկանությունից։ Այո, այնպես որ առավել քան պաշտպանված ենք այս պահին, ես համոզված եմ, որ այս եթերից հետո Ասիան շատ այսպես համարձակ ծելու է տարբեր աղտումներ իրականացնել, հույսով, որ ոստիկանները այս եթերը կդիտեն և մի փոքր ներողամիտ կլինեն նրա անդեպ, բայց նման բան չկա, ոստիկանները չեն կաշառվում, Ասիա ջան, դա նախորոք իմանաս։ Ինչև ես ելի բարեկամներ, վերադառնանք մեր թեմային, Ամերիկայի Միացյալ Նահանգների ոստիկանության մասին էինք խոսում։ Նշենք, որ օրինակ ինչպես մեր երկրում եք, որ կա մեկ համակարգ ոստիկանական, այսինքն ամբողջ հանրապետության ոստիկանությունը ղեկավարվում է մեկ կետից, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում նման բան չկա, գոյություն չունի առհասարակ մեկ ընդհանուր ոստիկանական համակարգ, ինչու, որովհետև յուրաքանչյուր նահանգ ունի իր ոստիկանությունը, իր լրիվ անկախ կանոնակարգով, իհարկե ընդհանուր առմամբ նույնն է նրանց գործելաոչն ու աշխատանքի կանոնները, բայց յուրաքանչյուր նահանգ ունի իր
անկախ ինքնուրույն ոստիկանություն, այսինքն այնպես չի, որ այնտեղ կա մեկ մարդ, որ ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տվյալ դեպքում ղեկավարում է ոստիկանությունը, և առհասարակ ոստիկանության յուրաքանչյուր նահանգային բաժինը կառավարում է տվյալ նահանգի օրենսդրությամբ, որովհետև ամեն նահանգ ինքը ունի նաև իր առանձին օրենսդրությունը, այնտեղ առանձին, ինչպես նաև նկատել ես, երբեմն ասում են, չէ, Ամերիկայի Միացյալ Նահանգների այսինչ նահանգը ընդունեց սայր ցեղասպանությունը, որովհետև ամեն նահանգ ունի իր առանձին կառույցը, որտեղ որոշումներ են կայացնում։ Իսկ ինչպես ես վերաբերվում քո թեմայից զատ, երբ կինը դառնում է ոստիկան։ Շատ նորմալ, կարծում եմ նաև ոստիկանության շարքերում հմայքը պետք է անպակաս լինի։ Եվ ԱՄՆ-ում առաջին կին ոստիկանը եղել է 1891 թվականին, չնայած միայն վարչական պաշտոնի Չիկագոյի ոստիկանական վարչությունում։ Առաջին կինը, ով դարձել է լիարժեք իսկապես ոստիկան, դա եղել է Ամերիկուհի Էլիս Ուելսը 1910 թվականին, նրան ընդունել են Լոս Անջելեսի անչափահասների գործերով ոստիկանական բաժնում։ Իդեպ հետաքրքիր է, որ նա, քանի որ աշխարհում առաջին կին ոստիկանն է եղել, ստիպված է եղել հենց ինքն էլ ձևավորել և մոդելավորել իր ոստիկանական համազգեստը։ Իսկ ամենաշատ կին ոստիկան կա Հարավաֆրիկյան Հանրապետությունում, և այնտեղ ընդհանուր տոկոսը կազմում է 29% կին ոստիկաններ։ Առհասարակ, ովքեր ուսումնասիրել են ոստիկանական տարբեր երկրների համազգեստները, պետք է նկատած լինեն, որ բրիտանական ոստիկանության համազգեստը առանձնանում է իր կանգուն օձիքներով, շատ բարձր օձիքներ ունեն, դա իրականում նախատեսված է եղել ժամանակին նրա համար, որ նրանք ունեցել են համապատասխան վսկապներ, որը պաշտպանել է ոստիկանի շնչայաղձությունից, օրինակ եթե որը մեկը փորձեր ոստիկանի վզից բռնել և նրան խեղտամահանել, չէ ստացվի, ինչու, որովհետև նրանք իրենց պարանոցին ունեցել են համապատասխան պաշտպանիչ, այսպես վզնոցներ, սակայն իհարկե հետագայում նրա կիրառումը դարձել է ոչ պարտադիր ոստիկանության համազգեստի մեջ, բայց օձիքները պահպանվել են մինչև այսօր և ուղղակի դարձել են ոստիկանության համազգեստի բաժանելի մասն են դարձել։ Եվ Ամերիկայում ոստիկանությունում աշխատող ոստիկանը անհնար է, որ կոչում ստանա տարիների, այսինքն ստաժի շնորհիվ պետք է պրոֆեսիոնալ հաջողությունների հասնի, և ամենացածր կոչումը նրանց մոտ սպան է կամ դետեկտիվը, այսինքն նայած թե որ մասնաճյուղում են աշխատում։ Եվ նաև լրացնեմ քո թեման, առհասարակ Ամերիկայի ոստիկանության 90%-ը ընդունվում և թոշակ են գնում նույն ոստիկանական կոչումով, ինչու, որովհետև ի տարբերություն օրինակ կրկին բերենք Հայաստանի ոստիկանության մասով, եթե մի ոստիկանին մեկ բաժնից տեղափոխում են մյուս բաժին և նա ունի կապիտանի կամ փոխգնդապետի կոչում ոստիկանության, ապա նա պահպանում է այդ կոչումը, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե նա այս ստորաբաժանումում հասել է, ենթադրենք, մինչև մայորի կոչման, տեղափոխվում է մյուս ստորաբաժանում և կրկին շարունակում է շարքայինից բարձրանալ դեպի վերև։ Այո, այսինքն ամենացածր բանը շերտից է սկսում սպա կամ դետեկտիվ, ինչպես դու ասացիր, այսինքն նա կարող է շատ բարձր կոչումից իջնել նորից սկսել սպա, դետեկտիվ, այդպես շատ աստիճանների նման դաժան կանոն է, մարդուն բարձրացնես, օփ, գցես նորից բարձրացնես։ Ես թվում է նրանց մոտ գերագույն լավ կաշխատեն, որպեսի չընկնեն մի ուրիշ բաժին, որպեսի նորից սկսեն ամեն ինչ։ Բայց իհարկե պետք է նշենք, որ իրականում այդքան էլ հեշտ չի Ամերիկայի ոստիկանությունում աշխատելը։ Ես այնքան ցնց պատկերավոր եմ պատկերացնում իրենց, քանի որ ֆիլմերում շատ հետաքրքիր ձևով է ներկայացված, Պալիցեսկի ֆիլմ կարծիքը։ Ահա, Պալիցեսկի ակադեմիա։ Իհարկե դա ավելի շատ է հումորային տարբերակով։ Դրա համար ես միշտ իրենց այդպեսին եմ պատկերացնում։ Լավ, ինչևէ, ընդհատենք և կշարունակենք մեր ոստիկանական թեման։ Երաժշտությունը չեր խանգարի այս պահին։ Այո։
Շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ եւ իհարկե կրկին բոլորիդ մաղթում ենք լավոր բարձր տրամադրություն, ասում բարի լույս բոլոր նրանց, ովքեր այ հենց այս պահին արդեն միացել են մեզ եւ շարունակում են մեզ հետ սկսել իրենց օրը եւ անցկացնել առաջիկա րոպեները։ Նշեցնենք, որ այսօր մենք խոսում ենք առասարակ ուժային կառույցներից, մասնավորապես բանակից եւ ոստիկանությունից եւ ոչ միայն հայկական, այլ նաեւ աշխարհի տարբեր երկրների, իհարկե տվյալ պարագային մենք խոսենք ամերիկյան ոստիկանության հետաքրքիր տարբեր փաստերի մասին։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չկան այնպիսի հասկացություններ, ինչպիսին են վկաներ եւ ականատեսներ։ Օրինակ, եթե դուք դժբախտաբար հայտնվեք մի տարածքում, որտեղ տեղի կունենա որևէ պատահար կամ հանցագործություն, մեզ մոտ դուք արդեն կդառնաք վկա այդ հանցագործությանը եւ ստիպված կլինեք որոշակի գործառույթների միջով անցնել, որպեսզի պատմեք, թե ինչեր եք տեսել։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նման բան չկա։ Առհասարակ նաև ոստիկանները այնտեղ կատարում են միայնակ խուզարկություններ, օրինակ ես չգիտեմ դու երբևէ տեսել ես ոստիկանության խուզարկություն, ինչպես են դա ֆիլմերում, միայն ֆիլմերում, չէ, իրական կյանքում մեզ մոտ ոչ, առհասարակ այսպես է, եթե եթե քո հարևանի տունը խուզարկում են, գալիս են եւ քեզ խնդրում, որպեսզի դու նույնպես մասնակցես այդ խուզարկությանը, տվյալ դեպքում դու համարվում ես ընթերակա, այսինքն մասնակցում ես եւ վերջում ոստիկանի հետ միասին ստորագրում ես փաստաթուղթ, որ նա ես ամեն ինչ տեսել եմ, գտել է այսինչ բանը կամ չի գտել այսինչ բանը եւ դու իսկապես ներկա ես եղել եւ համոզված ես, որ նա չի գտել դա կամ գտել է իսկապես այդտեղի, ոչ թե տնից բերել եւ դրել է այդտեղ։ Նման հասկացություն օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չկա, ինչու, որովհետեւ պարզվում է այնտեղ շատ ավելի են վստահում իրենց ոստիկանին եւ ոստիկանը կարող է միայնակ խուզարկություն կատարել եւ նրա տված ցուցմունքներն ու այսպես ասած եզրակացությունը միանշանակ անվերապահորեն հավատի ենթակա է եւ չեն կասկածում։ Իհարկե, եթե որևէ կերպ ապացուցում է, որ տվյալ ոստիկանը սուտ ցուցմունք է տվել կամ սխալ եզրակացություն, ապա նրան սպառնում է 15 տարվա ազատազրկում։ Դե իհարկե, այդպես էլ պիտի լիներ, եւ Ամերիկայի ոստիկանությունում խստիվ արգելվում է աշխատել միևնույն բաժնում ամուսիններին, քանի որ նրանք մտածում են, որ այն խիստ վնաս է հասցնում աշխատանքին եւ խանգարում է լավ աշխատել։ Այո, եւ առհասարակ, նաեւ եթե ամուսիններից մեկը որևէ անախորության մեջ է հայտնվում, մյուսը չի կարողանում այդ իրավիճակում արդեն գործել ավելի սառնասիրտ եւ հաշվարկված թափ ուղեղով, եւ իհարկե նաեւ չեն խրախուսվում ծառայողական սիրավեպեր ամերիկյան ոստիկանությունում։ Ըստ ինձ, որ ըստ ինձ դա շատ ճիշտ է, ոչ միայն ոստիկանությունում, առհասարակ պետք չէ ամուսիններ աշխատել մի վայրում։ Ես ինչ որ կակասում եմ, բայց Ասիա ջան, մի անհանգստացի, ես երբեք չեմ գարորվելու աշխատելու, այնպես որ դու նման խնդիր չունես, դու ես աշխատում ես Ֆորտունայում։ Այո, բայց մենք էստեղ շատ քիչ ենք հանդիպում։ Եվ մենք հիմա շատ քիչ ենք հանդիպում։ Այո, լավ, ինչև է։ Նայում հաստատ մեր մեջ ծառայողական սիրավեպ չի կարող լինել։ Ավստրալիական Քվինսլենդ քաղաքում կա Wi-Fi-ի ոստիկանություն եւ նրանք հսկում են Wi-Fi-ի այդ անլար կապը, որպեսզի չխափանվի, շատ հետաքրքիր է, այդքան կարեվոր է նրանց համար Wi-Fi-ը։ Այսքանով եզրափակենք ոստիկանության թեման, մյուս բաժնում կխոսենք ավելի գլոբալ հետաքրքիր թեմաների մասին եւ կավարտենք։ Այնպես որ մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստատեսներ։ Բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր ընթացքը եւ կրկին բարի լույս ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր միացան հենց նոր, մի փոքր ուշեք միացեք, քանի որ մենք հասել ենք արդեն մեր կանգառի վերջին կետին եւ այս պահին կներկայացնենք ձեզ աշխարհի հետ կապված հետաքրքիր նյութեր։ Իհարկե, ասի շատ բարձր տրամադրությամբ սկսեց այս հատվածը հաղորդման, բայց ես պետք է մի փոքրիկ տխուր ինֆորմացիա նաև այս ընթացքում տամ, որ օրինակ հին Բաբելոնում հիվանդի մահվան մեջ մեղավոր բժիշկը ուղակի պատժված էր, նրանք ձեռքերը կտրում էին։
Իսկ 5 էլդերը կռվում ուղակի սարսափելի էին, քանի որ նրանք ոչ մի հագուստ չէին կրում եւ իրենց մարմինը ամբողջովին ներկում էին կապույտ գույնով եւ արդեն ծշնամին սարսափում էր անգամ այդ տեսարաններից։ Մենք մի ֆիլմ ենք նայել Արտուր Քաջասիրտը, չգիտեմ ուղակի հիմա ճիշտ ինֆորմացիա կտամ թե չէ, բայց այնտեղ այդ ցեղերը նույնպես կապույտ էին ներկված եւ այո, ես վախենում եմ նրանցից։ Նորմալ է, Ասիա ջան, շատ նորմալ է։ Իսկ դու մեդու շրեկիտ նույնպես կվախենաս, որովհետև նա կանաչ է։ Ի զարմանը քեզ, ոչ։ Իսկ սևամորտներից չես վախենում, որ նրանք ծեղեն։ Ոչ, փոքր ժամանակ ինձ մոտ մի էսպիսի բան էր առաջացել, որ ես ուզում էի համբուրել սևամորտներին։ Իսկ դու երբևէ կարողացար հասնել քո այդ նվիրական երազանքին։ Դե վերցրեցի մեկին, ներկեցի եւ թուշը համբուրեցի։ Իսկ այդ մեկը բարեկամ է ձեր, թե ուղակի փողոցում տեսար հաստ պրոշներով մեկը անցնում է, ունեցիր, վաքսեցիր եւ սկսեցիր համբուրել նրան։ Շարունակենք մեր թեման։ Ինչեր է ելեր տադիտորներ, պարսկական բանակը ժամանակին շատ հզոր ուժ էր, բանակի հրամանատար Քսերքսը նախընտրում էր ճաշել իր 15,000-անոց բանակի հետ, և նաև նշենք, որ որպեսզի կարողանան կերակրել այդպիսի ահռելի բանակին, նրանց քաղաքները ստիպված էին ծախսել ժամանակակից $100 միլիոն չափ գումար։ Իսկ 16-րդ դարում Չինաստանում ինքնասպանության մի շատ հետաքրքիր ձև կար, նրանք ով մեղք էր գործել, ուտում էր 1 կիլոգրամ աղ և տեղում մահանում էր։ Երևի հետևից ինչ ուրախ աղհասկացությունը։ Եվ իհարկե շատեր ենք լսում տարբեր իրադարձություններում, երբ մարդիկ ասում են, որ ինձ որպես քավության նոխազ դարձրեցին, ամեն ինչ իմ գլխին կոտրեցին վերջում, պարզվում է իրականում քավության նոխազը պաշտոն է եղել ժամանակին, այդպիսի պաշտոն է գոյություն ունեցել, այդպես էին անվանում այն երեխային, ով դասերի ընթացքում նստում էր թագաժառանգի կողքին, եթե թագաժառանգը որևէ հարցի սխալ էր պատասխանում, ապա հարվածում էին նրա կողքի նստած երեխային։ Իսկ ինչ դաժան պաշտոն է ունեցել այդ երեխան, հետաքրքիր ինչ կան գուբարի աշխատել թագաժառանգը, նկար են ցույց տալիս, ենթադրենք ձիու, ասում են սա ինչ է, ասում է ավանակ, տալիս են կողքի նստած երեխայի գլխին։ Իսկ Վաշինգտոնի բանտերից մեկում 8 տարի մի խեղճ շուն է նստած լինում, քանի որ նա փորձել էր ընդհանրապես կծել, բայց չէր էլ կծել, սեպակ պատկերացնես, փորձել էր կծել, չէր ստացվում։ Առասարակ Վաշինգտոնից ես չեմ զարմանա, ինչու, որովհետև Ամերիկայում շատ տարօրինակ օրենքներ կան ընդունված։ Նաև վերջես չեմ հիշում որտեղ այդ նյութը կարդացի, որ նահանգներից մեկում օրենք կան ընդունված համաձայն որի տվյալ նահանգի տարածքում չի կարելի ինքնաթիռից եղջերուն նետել ներքև, դա օրենքով սահմանված է։ Երևի մի 4 անգամ փորձել են նետել են։ Եվ նաև մեկ այլ նահանգում էլ կար օրենք, որ սեփական ընձուղտի հետ չի կարելի մտնել սրճարան։ Այնպես որ հերու չի Վաշինգտոնի օրենքներից նման բանը։ Իդեպ 18-րդ դարում շոտլանդական կիսաշրջազգեստ կրելու դեպքում մարդկանց մահապատժի էին ենթարկում։ Հնդկաստանում պլաստիկ վիրահատությունները զարգացած էին դեռ մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում, եւ հետաքրքիր է, որ այնտեղ անում էին անգամ քթի վիրահատություններ, տեսնես ինչի համար։ Այո, եւ հենց այդտեղից էլ այդքան շատ տարածվել է Հայաստանում քիթ կտրելու սովորությունը։ Քիթ կտրելու, այո։ Այո, ես այդպես եմ դա հասկանում։ Շրթուն կավելացնելու եւ քիթ կտրելու։ Այո։ Ինչեւ սիրելի բարեկամներ, այս հաղորդման համար թերևս այսքանը, մենք մեծ հրաժեշտ կտանք, իհարկե ակնկալիքով նոր հանդիպման եւ իհարկե բարձր ու լավ տրամադրության։ Իրոք, որ բարձր տրամադրությունը թող ձեզ ուղեկցի ամբողջ օրվա ընթացքում, ինձ թվում է մենք փորձեցինք թեկուզ մի փոքր ձեզ տալ այդ տրամադրությունը, իսկ զարգացրեք ինքներդ այդ բարձր տրամադրությունը։ Այո, սիրելի երիտասարդներ, այսքան այսօրվա համար, առողջ երեք, մնացեք խաղաղությամբ։ Հաջողություն։